կլինի էլ ավելի լավ։ Պարոն Խաչատրյան, նախկին վարչապետ Տեհրան Բագրատյանը նշում է, որ այդ աճի 33.5% ներական մնացած իր խոսքով փչոց է։ Նմանատիպ քննադատություն նախկինում վարչապետն էր հանդես գալիս նախկին իշխանություններում։ Հիմա այս քննադատությունը ինչպես է կարձագանքում այդ իրական եւ ոչ իրական աճի լինելու։ Պարոն Բագրատյանը առանց հիմնավորումների կարող է ասել ցանկացած բան, բայց եթե ուզում է, որ այդ հնչեցված թիվը լինի առարկայական քննարկման առարկա, ապա պետք է բացատրի, թե ինչ նկատի ունենում, երբ որ վիճակագրության կոմիտեի կողմից հրապարակված իրական տնտեսական ակտիվության ցուցանիշի փոխարեն ենթադրությունը բացաձայնում, մեկ փաստարկ է բերել, մի րոպե ես նշանակեմ, հա, միջև հարցը տվել եք, լսեք, խնդրում եմ, մեկ փաստարկ է բերում, ասում է, վերցնենք բեռնափոխադրումների ծավալը, երբ կտեսնենք, որ նվազող բեռնափոխադրումների, այսինքն տոնաների փոխադրվող տոնաների քանակի նվազման պայմաններում չի կարող լինել աճող տնտեսական ակտիվություն։ Ես երեկ նույնպես առիթ եմ ունեցել պարզաբանելու այս հարցը, կարող եք բացել վիճակագրական ազգային վիճակագրական կոմիտեի կողմից սոցիալ տնտեսական վիճակը 9 ամիսների ընթացքում զեկույց հրապարակում, եւ կտեսնեք, որ 9 ամիսների ընթացքում Հայաստանում բեռնաշրջանառությունը, այսինքն թե քանի տոննա կիլոմետր է տեղափոխվել, դա այդպեսի ագրեգացված ցուցանիշը, տոնաները բազմապատկում են կիլոմետրերով, աճել է 9.5%-ով, ընդ որում, եթե խողովակաշահերով, այսինքն եթե մենք մի քիչ ճշտում անենք եւ այդտեղ խանենք այն գազի փոխադրումը, որ անցյալ տարի իրանից ավելի շատ էր, այս տարի որոշակի քանակով ավելի քիչ, ապա կտեսնենք, որ ավտոմոբիլային եւ երկաթուղային տրանսպորտային միջոցներով փոխադրումների ծավալը 10%-ը գերազանցել է։ 10%-ը գերազանցող բեռնաշրջանառության դեպքում 7.1% տնտեսական ակտիվությունը որևէ դեպքում քնթահարույց կամ վիճահարույց որակվել չի կարող։ Այլ փաստարկներ, երբ որ կլինեն, պարոն Բագրատյանի կողմից, մենք այդ այլ փաստարկները նույնպես կպարզաբանենք։ Պարզապես նույն կոմիտեն է, որ նաև նախկինում վստահություն չէր ներշնչում։ Ձեզ թվում է, որ դուք այդպես եթե հարցը ձևակերպեք, կնշանակի, թե այսօր չի վայելում։ Վայելում է, իհարկե վայելում է։ Վիճակագրական կոմիտեն այսօր եւ անցյալում աշխատում էր միջազգային կանոններին համապատասխան, ավելի մանրամասն պարզաբանումներ կստանանք, եթե